Թոմոսը ներկայացնում է։ Մանկուց ինձ հետաքրքրել են հաշվարկները։ Էքսպերտ խորհրդատու ֆիլմի ստեղծողներից։ Տարիների ընթացքում այդ հետաքրքրությունը խորացավ։ Այս աշնանը։ Իսկ կարող ես ինձ զարմացնել քո ունակություններով։ Տեսնում ես բարմենին ու աղջկան։ Խոսակցությունով տարված նա չի նկատել ու դիմացը դրված սուրճի բաժակը, ու իմ հաշվարկով նրանց ջերմ զրույցը շուտով կավարտվի։ Օհո։ Հանրակրկիտ հաշվարկ ամեն ինչում։ Կարող ես տանես համար տնտեսող ջառություն հաշվարկել։ Հաշվարկների բան չկա, միանշանակ գնա դոմուս։ Միանշանակ ընտրություն։ Հաշվարկների կարիք չկա։ Դոմուս խանութ սրահների ստանցում ձերք վերեք չերուսման ամբողջ համակարգը սկսած 385,000 դրամից և խնայեք թե գնման և թե գազի սպառման ժամանակ։ Չերուսման համակարգեր դոմուսի բոլոր սրահներում։ Իմ հաշվարկով հաշված ռոպեներից էստեղ շատ ջեր մտնոլորտ կտիրի։ Վերանորոգումից գահավորում դոմուսի հետ։